Vitamin Production-ը ներկայացնում է Պահածոներ Անտարի շատ համեղը Կերամա Կասը միշտ տարբերվող Թեյդը զգաջերմությունը Քեզ հասանելի, դու հասանելի։ Ես ինչ ես անում։ Նկարվում եմ, ձեզն ինձ եմ սովորում։ Պող, այդ ինչ տեսնում սովորում ես, հա։ Բայց մենք նկարվում ենք, գցում ենք Instagram, որ մեր ընկերները տեսնեն, լայք են բան, դու նկարվում ես, որ ինչ անես։ Ես եմ գցեմ Instagram։ Հիա, դու Instagram ունես։ Չէ, չունեմ։ Բայց ինչի՞ չես բացում։ Չի ստացվում, գրանցվում եմ, վերջում ասում է, դա գաժից է շտովին եռողում, չեմ կարող խապ տաքսիստ աշխատես, ոչ գզող փչող, ոչ էլ առավել եւս քաղաքական գործիչ։ Ոչինչ, ես չեմ էլ ուզում։ Ավելի լավ օգնեք Instagram բացա։ Այդ հարցում մեր Սոնան է շատ լավ։ Հա, դուր ես կօգնեմ քեզ։ Տակ, անուն։ Ես չունեմ անուն։ Վայ, դե լավ էլ երեխեք, եկեք մի հատ անուն մտածենք այս երևույթի համար, ինչքան կարելի է։ Լավ։ Քանի որ դու Ամերիկայի արտադրանք ես, բայց արդեն ապրում ես Հայաստանում, արի անունը դնենք Հայարփի։ Բայց դրա ի՞նչն է ամերիկյան։ Դե նայ զար, Հայը անգլերեն կգրեմ, Հայ, բարե։ Ու արփի։ Մի հատ վերցրու մեյլդ գրի։ Խնդրեմ։ Ես ինչ մեյլա, ռոբոտ, 123 երկաթիչ շնիկ gmail.com։ Լավ, տարիքը։ Դե ես 5 ամիս առաջ եմ արտադրվել։ Չէ, 5 ամսականային Instagram չի կարելի։ Լավ, տխափենք, գնում եմ 25։ Ահա։ Մնաց մի հատ է պրոֆիլի նկար անենք, մի հատ նա ինձ, ահա։ Ժպտա, ժպտա։ Վայ, աչքերդ փակա դուրս եկել։ Ավելի խոնա բան։ Վերջ, բարի գալուստ վիրտուալ կյանք, խնդրեմ։ Երեխեք մտեք follow եղեք։ Մտանք։ Մերսի, որ ֆոլոու եղաք, երեխեք։ Մաշ, բա դու ինչի ֆոլոու չեղար։ Ոնց չեղա, եղա։ Հա, ես քո էջն ա։ Մաշ, բա ինչի ա քո նկարներում մենակ աչքերը։ Պարշ չի։ Դե ես էլ շատ չեմ սիրում Instagram-ում ծավալվեմ։ Ճիշտ ասում, ինքը կյանքում արդեն լավ ծավալվել է։ Համեն սարսափազդու կադրերը Instagram-ը բլոկում ա։ Բա հիմա ես ինչ պետք անեմ այս Instagram-ով։ Նայ, երբ որ շատ հետևորդներ ունենաս, կարո՞ս լավ փող աշխատես Instagram-ով, քեզնից գովազդ բան կպատվիրեն, այսպես փող կաշխատես։ Լսում ես, ի՞նչ ա գովազդ անել, չեմ հասկանում։ Ոչ կարա շամպուն գովազդանի, ոչ մեյքափի առարկաներ, ոչ էլ կարա բարտերով սուշի ուտի։ Հա, ոչինչ, զառա։ Զատո որ լիքը լավ նկարներ գցի, քեզ կսկսեմ տղեկ գրել։ Լուրջ։ Instagram-ով տղերքել են գրում։ Հա։ Բայց ինձ էս քաշ ժամանակ ոչ մի տղա չի գրել։ Կարող այն Instagram-ի հետ ինչ-որ այն չի։ Մաշա, այդ քո հետ ինչ-որ մի բան այն չի։ Instagram-ում ամեն ինչ նորմալ է։ Հա, ու ում հետ չուզենաս շփվես, կարաս գցես սև ցուցակ։ Ո՞նց։ Դուր ասեմ։ Նայ։ Էս Instagram-ն է, չէ՞։ Այդ քանի միլիոն մարդ կա։ Հենց պատահական սկզբունքով ընտրում ենք ինչ-որ մեկին սենա։ Օրինակ Մաշային։ Դե Մաշա բլոկումա։ Բայց ինչի հենց ինձ սև ցուցակ։ Մաշա, դե քո այդ էս աղջիկը ինչի մասին կարա շփվի։ Այս կարանք իրան TikTok-ում է գրանցենք, հա։ Չէ։ Ինչի՞։ Մեխեք ինչ եք խոսում, հայկական TikTok-ն այլ լրիվ չիպը կխփի։ Լավ, եկեք իրան գցենք մեր ընդհանուր չատ։ Բարև ձեզ, Սոնա։ Մենք է չատում բամբասում ենք։ Այո։ Բամբասել է ինչը։ Բամբասանք կանացի զբաղմունք, որը ծնվում է պարապությունից։ Պարտադիր պայմաններ՝ սուրճ, խալաթ, բիգուդի։ Հա, հասկացա։ Ես ձեր
հետ բամբասեմ։ Բայց ոչինչ, որ մենք քեզանից ենք բամբասում։ Բայց ես առիթ չեմ տվել ինձ բամբասելու։ Այս ջան, մեզ առիթ պետք էլ չի։ Հելեու առիթ տայի։ Դու Չարենցի տանն էիր, չէ՞ ապրում։ Զրանից է լավ առիթ։ Տանը չէ, պադվալում։ Ինչ, պադվալում։ Էս ինչ լավ առիթ տվեց իր բամբասելու։ Հələ ճիշտն ասա, քո Չարենցի մեջ ինչ որ բան եղել, հա՞։ Ինչ երեխա։ Երեխեք ինքը ռոբոտ է, ախր տենց բաներ չի հասկանա։ Երեխեք, ինչի մասին եք խոսում։ Կանանք, դու էլ չես հասկանա։ Լավ, եկեք իրան ծանոթությունների կայքում էլ գրանցեք, այդտեղ կարաս ում հետ ուզենաս շփվես, ասենք տղաների, աղջիկների։ Սոնիս կե ծանոթությունների կայքում երկաթի առանձին կտորներ բաժին կա։ Ստացի, տեսել եք երեխեք, հայկական ծանոթությունների կայք հավացվել։ Յո, ու որն է տարբերությունը։ Դե սկզբում այդ աղջկա աղբոր հետ էս ծանոթանում, հետո հոր, հետո տնեցիքի, հետո նոր այդ աղջկա, էլի։ Հա, հասկացա։ Բարև ձեզ, հորոսկոպի նշաններ։ Այսինքն, դենա կարիճը, կշերքը, կույսը ու ցուլը։ Ինձ հետաքրքիր է կույսը ով է։ Իսկ ինձ շատ հետաքրքիր է ցուլը ով է։ Իսկ ինձ հետաքրքիր է դու որ նշանի տակ ես ծնվել, Լուիս։ Սոնա ջան, ինքը որ ծնվել է, հորոսկոպը հլը չի եղել։ Ինչ լավ է երեխեք, հաստատ դուք եք հավատում հորոսկոպին։ Չո, Սկոցա, դու ես հավատում հորոսկոպին, դու ռոբոտ ես։ Ռոբոտ։ Բայց մի մոռացել, որ կին ռոբոտ ու արդեն 3 ամիս է ապրում եմ Հայաստանում։ Հա, ի՞նչ է իրեք, Լուիս, մեր ռոբոտը արդեն Instagram ունի եւ անուն Հայ Արփի։ Այսքան բարև Արփի։ Օ, Հայ Արփի, շատ լավ է։ Հիմա շուտ մտնեմ գտնեմ քեզ։ Քեզ էլ գցեմ սև ցուցակ, լավ կլինի։ Չհասկացա, այդ մեզ բոլորից գցել ես սև ցուցակ ու մեր նկարները չես տեսնում, հա։ Չդե Զարայինը տեսնում եմ, որովհետև ես Animal Planet-ին եմ follow-ում, իսկ Զարայի նկարները այնտեղ լիքը ֆռում են։ Փաստորեն դու Instagram ունես, Լուիզ։ Ես է գիտեի, քո նատնակլասնիկա անթաց օրը ֆերմա ես խաղում։ Հա, խաղում եմ։ Քեզ էլ այնտեղ նենց լավ եմ պահում, տեսնես ոնց ես չաղացել։ Ոչ, հավատալ, բարև ձեզ աղջիկներ։ Բարև։ Բարև։ Լավ եք։ Կար ջան։ Հա ջան։ Իդեպ մեր ռոբոտը արդեն անուն ունի։ Յա, հապա։ Հայ Արփի, այսինքն բարև Արփի։ Լավ անուն է, շատ լավ անուն է, քեզ դուր է գալիս։ Հա։ Օքեյ, շատ կարևոր է, որ գեղեցիկ կինը ունենա նաև գեղեցիկ անուն։ Յա։ Գեղեցիկ Չարենց, մի օր չեղամ ես այդ գեղեցիկ կոմպլիմենտներ անես։ Ով ասաց Զարա ջան, ես ձեզ ամեն ամիս մի օր պարտադիր կոմպլիմենտներ եմ անում, մի մոռացեք։ Ճիշտ ասում, ամեն ամիս մի օր գալիս է ասում է Սիրուներ ջան, այս ամիս էլ աշխատավարձը կուշանա։ Իդեպ այսօր ամսի քանիսն է։ 20-ը։ 20-ը։ Ահա։ Դե Սիրուններ ջան, Հմայիչներ ջան, Անկրկրելիներ ջան, գնացեք պատրաստվել։ Հաստատ գնացեք։ Գնացեք։ Արագած։ Ուրեմն այդ Instagram-ը հլը։ Կար, Կար ջան։ Հա, Մար ջան։ Կար ջան, ես քեզ ուզում եմ։ Դու ինձ ուզում ես։ Հա։ Ես քեզ ուզում եմ։ Դու ինձ ուզում ես ասել։ Չէ, ես քեզ ուզում եմ։ Մաշա գնա պատրաստելու։ Կրկին, Վիվալդի հոլից, ես ձեզ ասում եմ բարի գալուստ ակում, որտեղ ես ձեռք բերեցի նոր ընկերներ, լավ ծանոթություններ և հաճելի հիշողություններ։ Ու ներվային հիվանդություններ։ Բարի երեկո, բարի գալուստ Մոսկվա։ Վիվալդի բենդի մեր պրոֆեսիոնալ երաժիշտերին ևս մեկ անգամ բարձր, բարձր, բարձր ծափարենք
Շնորհակալություն տղաներին եւ լավ տրամադրությամբ շարժվենք առաջ, Լուիզա։ Իսկ այժմ բեմ արթակը տրամադրում եք նրանց, ովքեր կինոթատրոն սիրում են մտնել սեանսից հետո, որովհետեւ գետնից լիքը փոփկորն են գտնում։ Ստորիզը ջրե բեմ արթակում, Պոնչ, Զիրոյան, Սոնա, Թոմաս, Զարա, գնացի։ Բարի երեկո, այո, 2024 թվականը եւ մենք բոլորին Ինադու Դերբեմի վրա ենք միացած այսօր։ Մենք մաղթում ենք, որ այս տարին բոլորիս համար լինի կանաչ, խաղաղ ու լիքը գործ պաստակ ես ու Զիրոյանը փոխաշխատենք։ Շնորհակալություն։ Եվ միանգամից մեր առաջին ստորին, ինչպես գիտեք, մենք ստորիներն ենք ներկայացնում, առաջին ստորին պատկերացրեք Կլյաուզնիկը եւ հարուստ տղան։ Դրանք։ Նիհարել եմ մի քիչ, Ժորժ։ Դրանք։ Արասի թանկնո ծավտո եր, եվ մենք նեմ սրատակ փոխք եր, արակ փոխ, ախ, ջպց, Շկ-շկ-շկ, անկոք 40,000, վսյո։ Չկոտասել ես ճարդ է, աղպր ճան, 10,000 դրամ էր, որ կպցնեմ, աղպր ճան։ Նայս համար էլ, աղպր ճան, բրի 10,000 դրամ, տաս աղպր ճան։ Անկ։ Նայս մատր ես որ կայեն, որ ուտում եք ոշխարի մատրը, ճիշտ այն էլ ոշխարի մատ, բայց այլի ջարդել եք աղպես։ Այս ամենը 5000 դրամ, որ կծցնի բժիշկ իրան, 5000 դրամ է սրամար պիտի տաս աղպես ջան։ Ան։ Ներվային ստրես եմ ապրի աղպես ջան, 5000 դրամ էլ թերապևտին պիտի տամ աղպես ջան, տերը 5000 դրամ որ տանեն թերապևտին տամ, նա իմ առողջական վիճակը բոլորս։ Ան, 5000 է թերապևտի է։ Նայ կրունգիս տակել է ցավացի աղպես, կրունգիս տակել է ցավը մեռը քես։ 5000 դրամ էլ դրամա պիտի տաս աղպես ջան, թե չէ քամաս կդիմ 5000 դրամ էլ դրամա պիտի տաս ստորը աղպես ջան։ Ան։ Հենա նայ էս ատավազատեն, Ծափարենք Վիվալդի բենդին, իրանց նվագում են, իսկ մեզ տեղ խորոված են անում, Ժորժ ջան, միշտ մոռանում ենք այս կրակների մասին։ Այս բոցերը մեզ ապահովում է Վագե ստուդիոն, ես էր պետք։ Այո, հաջորդ ստորին խնդրում եմ բարձր ծափարենք Թամարա Պետրոսյանին, գեղեցկուհի հրեաս։ Պատկերացրեք պապան, մապան և երեխան։ Երեխա։ Դու աս։ Հա, ասեմ։ Բալես տղես։ Էլի, այդ քթիցդ էլի։ Բալես։ Կոմար 200 ունենք։ Հա։ Մեկը լավ, մեկը վատ։ Լավից սկսեմ։ Հա, papa ջան։ Հա, ցավը տանեմ։ Ուրեմն ես ու մաման ուզում ենք քեզ կոշիկ նվեր տանք։ Դե դու կոշիկ չուներ, ուզում ենք կոշիկ նվեր տանք, ճիշտ է, վրա այդ մի 5 ռազմեր մեծ է, բայց ոչինչ, դու մեծանաս կհաշվես, Բալես, հա։ Հա, մի հատ էլ կուրտկա։ Ճիշտ է, այլի մի 5 ռազմեր մեծ է, բայց շատ լավ տաք կուրտկա է, հաստատ կհակնես։ Հա, կմեծանաս կհակտես, Բալես, հետո շալվար։ Շալվար ենք քեզ ուզում նվիրենք, ճիշտ է, վրա այդ մի 6 մետր մեծ է, լենա, բայց ոչինչ, կմեծանաս կհակտես, էլի Բալես։ Միջալյոց էս շալվարի հետ նաև սառոճկա կա, շատ սիրուն, հա, ճիշտ է, այդպես մի 6 մետր էլի մեծակով վրա, բայց կմեծանաս կհակտես, մեկը աճում ես շալվարի հետ այս հենց ալինելը։ Հա, Բալես։ Մեկ էլ վատ լուր է։ Պապին ա մահացել։ Եե։
Հաջորդ ստորի համար բեմ ուզում հրավիրել տաղանդավոր Զարա Սակյանին և Սոնա Մաթևոսյանին, համեցեք սիրուն են, չէ? Պատկերացրեք գեշ աղջիկները. Արա ավտոս, արա, արա ավտոս, հորս արև, ես ինչ արին, վայ շան ակլն եմ, արա ես ինչ արիք, արա. Ապջան կներս, էլի կներս, ապերս, ներողը լնես, էլի ծավը տանեմ. Նարա ծավը տանեմ, ներողը որն ես, ապա ենք շուտ կանչում. Չէ, էլի ապջան, մենք ապա չունենք, էլի ապա չկանչենք, էլի ապա։ Վախ, արա, որ ես սարով, արա 20 թվի ռենջը, արա, դուք պատկերցնում եք սրա ծախսեր, արա։ Մի դրամ փող չունենք, ախպերս։ Արա մի դրամ չունեք, բխեք սս տստում ռոլին, արա դու ձեզ տես էլ եք հայլը մեջ, չնայց այն ինքը ճակի, որ դու ձեզ տենակ հայլը մեջ, արա։ Ապե, բայց կարանք ուրիշ սը բարձրատությունենք։ Ինչ անենք, բարձրատությունենք։ Արա, արա չէ, լուչը, ես իմ ավտոն սարքեմ իմ փողերով, դրանք ես ստից, արա։ Կայուշ ես է չկպավ։ Կել գնանք են ավտոյի խպել։ Հաջորդ մեր ստորին պատկերացրեք բախտագուշակը։ Բախտնա եմ, ճակատագիրնա եմ, մենտալի աշխարհնա եմ, բախտնա եմ։ Բաց ես։ Facebook-ի էջեր զարգացնեմ, բախտնա եմ, ճակատագիրնա եմ։ Հա, ծավը տարում, բախտ եք նեմ, ինչքան արժի։ 10,000 դրամ, Անզիշ ջան։ 10,000? Հա, այդքանով եմ ես նայում։ Չունեմ այդքան, մոտս 700 դրամ ա։ Ա, լավ, դուր, դուր ես 700 դրամը։ Տղա ջան, դու տունը ընկճված զավակ ես, ով կնում գալի գլխիդ կտսնում ա։ Դպրոցում է տենց մի երևելի պտուղ չես եղել, չուշպան դեմք էլի։ Ահավոր վատ էլ նայել քեզ, նեղված է, սիրտըտ լծված ա, կյանքում մի անգամ կարքին սիրա արվել էիր, բայց այդ աղջիկը մերժեց, ընկերուի չես ունեցես, հենց ասեմ, կյանքում ընկերուի չես էլ ունենալու, դժբախտ դեմք, Հավայի դեմք ես դու, բալես։ Հա, Տատիկյան, ով ճիշտ ասեցիր, բայց սկի ձեռիս էլ չնայեցիր, բա ոնց իմացաք։ Արա, որովհետև 700 դրամ ունես, արա, բա ի՞նչ ես դու գնաց։ Հաջորդ ստորին պատկերացրեք ամուսինները։ Ամայ, ես ինչ աստեղ։ Չպց։ Է, կար կյանքս։ Չպց։ Եա, Սամու, ես ինչ ա եղել կյանքս, խիս ես տխուր։ Արա, ես մեր տակ է հարևան Համոյի հետ կարտ ենք խաղում դուրակ։ Հա։ Գրազ ենք խաղում, կրվել եմ։ Ա, դե լավ էլի, սիրտս թուլացավ այդ տղա, դե հիմա կրվել ես, ինչ անենք։ Սյուզ։ Հմ։ Ոնցոր, յանի նստած էինք ասեց կարտ խաղանք, յանի, ես ասի, յանի, կարտ, յանի, ինչի վրա խաղանք, յանի, յանի, բա, յանիք էլ, ոնցոր, որ հով կրվի, եթե ես կրեմ, քո կնգան, ոնցոր, դու կրվես իմ կնգան, ոնց որ պահ հեղավ, դե ոնց որ ես էլ, որ ոնց որ, յանի ոնց որ որ կրվավ, ոնց որ… Այսիքն քո կնգան։ Համոն պտի միատ քեզ, նաց շամպրան տկան տկա ժոգում ես, էլի։ Սամ, լավ դե, լավ էլի, Սյուզի։ Գիտա, հիմա մի
Լուրջ եմ ասում, համոն մեր ախպերն անենցը չէ ուրիշ մարդ է գնում։ Բայց ինքը մեր ախպերն է, ահա։ Չէ, մեր ախպերն անենցը ինքը քեզի քուր չի ընդունում, էլի ոնց է։ Բան անես, ոնց որ գրազի մոմենտ արա, մայլով խայտարակ կլնեմ, արա, այդ բիսետկեն ես եմ ներկա։ Ես հենց, հա, ես հենց, դու խայտարակ կլնես վիզիտիլին։ Ինչի մնաց։ Սամո, վերջին անգամ եմ քեզ պատերշկանում, վերջին անգամ, լսում ես այդ տղա։ Եղավ, սյուզ։ Նորմալ բան, լավ։ Արա, լավ, արա, հորասրև ես ազար տանձի կերա, արա, ես ինչ եմ ես անում, արա։ Ուրիշ բան խաղայ, ասենք խոսքի էլի չեր էլնի, ասենք շակալակլորի վրա խոսքի չեն կարայք խաղայք։ Կյանքս, ասվեմ կաղա իշնես մի պարձել, կցեք։ Եվ մեր վերջին ստորին, պատկերացրեք, ամուսինները մեկենայով գնում են։ Կյանքս էլի, էլի գաստում, դավայ, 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 Կյանք, ես ինչ կապուտ ծուխա հելնում։ Սիրտ շնորհավորում եմ, մենք տղա ենք ունենալու։ Շնորհակալություն այսօրվա ստորիները այսքանն էին, հավանեցիք ստորիները, շնորհակալություն, ուր հավանեցիք։ Իսկ դուք շարունակեք դիտել, որովհետև արդյունքում շատ ծիծաղելի համար ունենք, շնորհակալություն, սիրում ենք շատ բոլորիս։Հացոներ անտարի, շատ համեղ է։ Կերամա գասը, միշտ տարբերվող։ Թեյդը, զգաջերմությունը։ All set, կեզ հասանելի, դու հասանելի։ Ումս կլաբում եկել է ստենդափի ժամանակը, բեմահարթակում է Չարենցը։ Շնորհակալություն շատ, մենք տաղանդավոր ազգ ենք, դուք դրա վառ ապացույցն եք, համաձայն եք, որ հայերը տաղանդավոր ազգ են։ Դրանում կասկած չկա, ամբողջ աշխարհը գիտի այդ մասին, բազմաթիվ գյուտեր կան, որոնք հորինել են հայերը, եթե տեղյակ եք, իսկ համոզված եմ, տեղյակ եք, ամենահայտնի բանը, որ յուրաքանչյուրին հարցնես, ասես, ինչն է հայը հորինել, մի անգամից ասում են դոլարի կանաչ գույնը, որը հնարավոր չէ կեղծել, Հետաքրքիր չէ, որ մենք ինքներս սիրում ենք կերծել, բայց հորինել են գույն, որը հնարավոր չէ կերծել։ Հորինել են գունավոր հեռուստացույցը, ինչի համար, պարզա մի բանի համար, որ այն մյուս հայի հորինած դոլարի կանաչ գույնը կարողանանք տեսնել, գլուխ գովալ կողքին նասել, գիտես չէ, դոլարի կանաչ գույնը հայա հորինել։ Բայց ամենահետաքրքիրը այն է, որ Հայաստան գունավոր հեռուստացույցը ամենավերջինն է հասել։ Բետոնախառնիչ մեքենան հայտնի, հայերն են հորինել, նու այդ շատ հեշտ գյուտը հայերի համար, որովհետև հայերը ամբողջ աշխարհն են խառնում իրար բետոնը, ինչա չխառնեն։
Ես մտածում եմ, որ յուրաքանչյուր գյուտի հետևում կանգնած է կինը։ Օրինակ նայեք, մազի ֆենը կրկին հայ է հորինը, բայց ինձ թվում է ուրիշ նպատակով լրիվ, որ այդ ֆենի շուխուրից ուղղակի ես կնոջ անընդհատ ես խոսացող դժգոհող ձենը չլսվի։ Չիո, նե՞։ Մյուս հայ գիտնականը հորինել է պլաստիկ վիրաբուժությունը, բայց էլի ուրիշ նպատակով, որ նարկոզի տակ մի քանի ժամ կինը մնա, գոնը այդ ժամանակ ձենը չլսվի։ Ավտոմատ փոխանցման ավտոյի տուփը հորինել է հայը, էլի մի պարզ պատճառով, որ դավադիտ է եղել կնոջը ավտո քշել սովորացնելուց, հորինել է ավտոմատ փոխանցման տուփը։ Բանկոմատը հորինել է հայը, ինչի համար, որովհետև մի օր զգացել է, որ այ ախպեր, անընդհատ կնոջս փող եմ տալի, անընդհատ կնոջս փող եմ տալիս, ինձ մի տեսակ ապարատ եմ զգում, էլի հենա կանգնի մի անգամից ապարատ հորինեմ, փող տվող ապարատ հորինեմ։ Բայց երբ որ այս ամեն ինչը կար, կար պլաստիկ վիրաբուժությունը, կար մազի ֆենը, կար ավտոմատ փոխանցման տուփը, կար բանկոմատը, բայց կինը միևնույն է դժգոհ էր, մի անհայտ հայ գիտնական հորինեց քֆուրը։ Ներբերը չերիքեց ու կնոջը ասաց՝ «Դե զզվծրիր, արա գնա իսկականից տիրոջդ մերը»։ Իսկականից էլ քֆուրը վատ բան է, համաձայն եմ, բայց միևնույն ժամանակ օգնում է լիցքաթափվելուն, էլի, որովհետև եթե քֆուրը չլիներ, հարգելի տղամարդիկ, հələ պատկերացրեք, էլի, տղամարդիկ, որ իմանային այսօր զոհաչը գալու է իրանց տուն, ի՞նչ էին ասում։ Կամ որ բլոտի ժամանակ 3 վալետ գար, ի՞նչ էին ասելու։ Կամ որ օրինակ բանկի զանգեին ասեին այսօր ձեր վճարման օրն է, ի՞նչ էին ասելու։ Քֆուր տալով գնում ենք բանկ, չէ՞։ Քֆուր տալով գնում ենք, մուծում անում ենք, օրինակ 200 000 դրամ ու հարցնում ենք բանկի աշխատողին, ասում ենք՝ «Իսկ ինչքան պակասեց մայր գումարից»։ Բանկի աշխատողը ասում է՝ «Չէ, գիտեք, ես ամբողջ գումարը, որ մուծեցիք, այդ տոկոսն էր»։ Ասում ես՝ «Ոնց մայր գումարից չպակասեց»։ Ասում է՝ «Ինչ եք ասում, մայր գումարին չենք կարա կպնենք, մայր գումարը սրբություն է»։ Ու կան շատ բաներ, որ հայերը չեն հորինել, բայց հայերը հորինել են դրա օգտագործման ուրիշ ձևերը։ Օրինակ, հարթուկը հայը չի հորինել, բայց գլուխ հարթուկելը հայերն են հորինել։ Նայեք, ամրագոտին դիմացից գցելը ուրիշներն են հորինել, ամրագոտին մեջքի հետևից գցելը հայերն են հորինել։ Մարգատը, ավտոյի թարթիչը մենք չենք հորինել, բայց մարգատ չմիացնելը հայերն են հորինել։ Մարտի 8-ը հայերը չեն հորինել, բայց ես այդ հորինողի… Տեսեք ինչ լավ է, որ հորինել են քֆուրը։ Գիտեք, շատ հետաքրքիր է, որ Հայաստանում ապրելով դու չես կարա սենց բաներ հորինես, էլի, որ ուշադիր լինեք կամ ի փաստ, որովհետև այս հիմնական գյուտերը, որ արվել են, մեծ ամասամբ արվել են այն հայերի կողմից, ովքեր ապրել են արտասահմանում, որովհետև Հայաստանում ապրող հայերը ուրիշ բաներ են հորինում։ Նայեք, օրինակ, եթե դրսում ապրող հայը հորինելա բանկոմատ, Հայաստանում ապրող հայը հորինելա բանկոմատ թալանելը։ Եթե դրսում ապրող հայը հորինելա մազի ֆեն, Հայաստանում ապրող հայը հորինելա մազի ֆենով նասկի չորացնելը։ Հայաստանում հորինել են Միսիայի տետրը, Հայաստանում հորինել են զաժիգալկով լիֆտի կնոպկեքը վառելը, Հայաստանում հորինել են Սևանի ռակի հերը անիծելը, ռակը վերացնելը հորինել են Հայաստանում, Հայաստանում հորինել են 200 000 դոլարանոց ավտոյի վրա գազ դնելը։ Լիլիթ Հովանիսյանը ապրելով Հայաստանում իր սերն է հորինել, լսել եք, չէ՞։ Իմ սերը ես եմ հորինել, դու ինձ երբեք էլ չես սիրել, քեզ երանի չիմանայի ու քո կողքին չմնայի, սեր խնդրելով օր ու գիշեր»։
Էլ չեմ ուզում անունդ հիշել։ Լսել եք, չէ՞։ Ոնց չայ ախպեր, քեզ համար գտի ուրիշ մեկին, քեզ ներել եմ իմ անգին։ Մի խոսքով, պատկերացրեք, ինչ որ մի հայ, էլի գյուտերից եմ խոսում, ապրում է Հայաստանում ու այդ համաշխարհային գյուտերից, որին էլ է օթերևութաբանական արբանյակ։ Հայ գիտնականը գալիս է համապատասխան կառույց Հայաստանում, գիտնականների մոտ, նո ստեղ մի քիչ իհարկե ուրիշ ձևա, ասում է բարև ձեզ, ես ունեմ օթերևութաբանական արբանյակի նախագիծ։ Օ, հետաքրքիր է, հետաքրքիր է, հարգելի գիտնականներ, լսենք, լսենք։ Ինչ է դա իրենից ներկայացնում այս արբանյակով, ուրեմն մենք նախ եւ առաջ արբանյակը արձակում ենք դիեզեր, հրաշալի է, հրաշալի է, հետո արբանյակը պատտվում է մոլորակի հետ եւ արբանյակի միջոցով մենք կարողանում ենք կանխատեսել եղանակը։ Օ, հրաշալի է, հրաշալի է։ Հարգելի գիտնականներ, սա մեծ քայլ է, մեծ նվաճում է մարդկության համար։ Հետո, հետո եւ այս արբանյակի օգնությամբ մենք կարող ենք կանխատեսել նաեւ բնական աղետները։ Գերազանց, գերազանց։ Իսկ 1000 ներողություն, այդ ձեր նախագիծը ինչ կարժենա, դե մոտավորապես մի 5 միլիոն դոլար։ Չէ, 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 ինչ եք խոսում, ինչ եք խոսում։ Ներեցեք, բայց սիկտի արեք։ Շնորհակալություն ձեզ հետ էր Չարենցը, ասում են ալարկոտությունը խթանում է գիտությունը, այնպես որ սպասենք, հույսով ենք, որ մոտակա 20 տարում մեծ-մեծ նոր ու հետաքրքիր գյուտեր կունենանք մենք հայերս։ Ձեզ հետ էր Չարենցը, շնորհակալություն։ Չարժվենք առաջ, ինչպես միշտ Women's Club-ում ունենք հրաշալի հյուրեր, հրաշալի հյուրեր, հարազատ մարդիկ, ընկերներ, ես կասեի, ում այդ պարտադիր պետք է շփվենք, այնուհետև շարժվենք առաջ եւ այսօր Women's Club-ում կրկին լավ նորություններով հյուրը շատ տաղանդավոր մի մարդ, մեր վաղեմի ընկերը Արամի Voices բրենդի, հայկական բրենդի հիմնադիրը Արամ Բալայանը, մեր ծափարությունները Արամին։ Բարի երեկո Արամ, շատ ուրախ ենք ձեզ ողջունել Women's Club-ում։ Բարի երեկո ողջույն բոլորին։ Մենք առաջ անգամ ենք այստեղ, այս տաղավարում կոնկրետ, ցանկանայի որ մեր ոտքերով լինի, ու այդքանը շարունակենք ժամերից այդ։ Ես տեսնում եմ բազմաթիվ նոր նմուշներ են սեղանին, Արամ։ Խնդրում եմ պատմիր նորությունների մասին, այն ամենի մասին, ինչը դեռ մեր հանդիսատեսը, մեր հեռուստադիտողը չգիտի։ Այսօր մենք ներկայացրել ենք ամբողջությամբ հայկական թեմատիկայով ժամացույցներ։ Ես այստեղ կհամարեի ամենանորությունը նուրը հայկական, որը պատրաստված է արծաթից, ու էսկիզը ամբողջությամբ արված է զրոյից, ստեղծել ենք զրո կետից եւ ստացել ենք այն, ինչ որ պատկերացրել ենք։ Կարելի է բեմից ցույց տամ, մի հատ ծափար ենք Արամին։ Սա հրաշալի է ուղղակի։ Օ՜, շատ ներեցիկա։ Նրան ֆակտուրայով ժամը։ Մի հատ Արամ ջան, կխնդրեմ նորից ասես, ինչից է պատրաստված։ Պատրաստված է արծաթից, ու հնարավոր նաև ոսկուց, էմալներով, ինքը տեսքից տեսնելով ամբողջությամբ պարզ է, որ ինքը հենց կոնկրետ նուրն է, որը իր մեջ պարունակում է հայկական ընտանիքի ծաղկման զուտ հայկական բնույթ կրող ժամացույց։ Հրաշալի նվերը միշտ ոչ միայն տոնական օրերին, այլ նաև ցանկացած ժամանակ կարելի է գնել, չէ՞։ Արամի ոչ բրենդն է սա, հայկական արտադրանք, սիրելի բարեկամներ, տեսնում եք։ Եվ նաև գիտեմ, որ ունեք տարբերակ, որ մեխանիզմը թափանցիկ երևում է, ես այդ տարբերակը ունեմ ի դեպ։ Ցանկանայի, եթե թույլ կտաք, ես երկրորդ անգամ եմ հյուր եւ անցյալ անգամ ես մոռացա շեշտել, մենք ունենք ավելի հայկական տարբերակով ժամացույց, պատմել եմ մի քիչ իրա մասին, քարերով տարբերակով։ Նորից պատմի։ Նորից պատմեմ, մի քիչ ուրիշ կողմից մոտենամ, որովհետեւ ամբողջ մտքի մեջ ուզում եմ ներկայացնել մի մարդու, ում գաղափարով ստեղծվեց այս ժամացույցը, այսինքն միտքը տաղանդավոր մարդու առաջարկել Գևորգ Ենոքյան, ում բոլորս ճանաչում եւ սիրում ենք։ Այո, մեր ռեժիսորն է։ Եվ անմիջական կապ ունի Women's Club-ի հետ։ Ուրեմն Գևորգ։ Համաշել է, հենա, հենա։
Բարև։ Եթե չլիներ, եթե չլիներ մի քիչ պատմի էլի Գևորի մասին։ Տեսակի մարդը։ Սիրո, եթե չլիներ Գևորի առաջարկը, երկու տարբերակում չէինք ունենա հայկական մայրաքաղաքների քարերով ժամացույցը, մի տարբերակը եթե չունենայինք 12 մայրաքաղաք, եւ մյուս տարբերակը եթե չլիներ Գևորի առաջարկը։ Զուգադիպ էլա։ Մարդիկ տեսեք ինչ են հատուկ ձեր համար ինչ են մտածել, 12 մայրաքաղաք են հիմնը, որ դուք մի օր այս ժամերը պատրաստ եք առաջ։ Եվ ժամի մեջ կա, գիտեք ինչպես է հետաքրքրություն։ Նախ մարդիկ շատերը կարծում եմ չգիտեն 12 մայրաքաղաքներից գոնե 5-ի անունը։ Հա, հիմա որ շատերին հարցնենք դժվար։ Եվ շատերը գուցե չեն եղել մայրաքաղաքներից 3-ում։ Իսկ դու կարող ես թվել 12 մայրաքաղաքները արա։ Կփորձեմ, կփորձեմ, մի քիչ լարված եմ, բայց կփորձեմ։ Անի, Վան, Ղարս, Բագարան, Շիրակավան, Տիգրանակեր, Արտաշատ, Արմավիր, Բագարանը ասեցի։ Հա։ Բագարանը ասեցի, Դվին։ Դվին։ Վան, Երվանդաշատ, կարող կրկնվեմ, հա, ասեցի բոլորը։ Արդեն 15 եղավ։ Երվանդաշատ, Երվանդաշատ եւ այո, Երևան ամենավերջում դե չենք որոնակ։ Եվ վերջին մայրաքաղաքը 12-րդը Երևան։ Ահա, բրավո, արա։ Հիմա որ նորից ասեմ, միգուցե ճիշտ ավելի։ Կարևորը բոլորը ասացի։ Կարևորը բոլորը ասացիր եւ յուրաքանչյուր ժամի քար բերվածը բերվածը այն պահին, երբ որ Գևորգը Ենոքյան առաջարկում է, որ կարելի է ասենց հետաքրքիր միտք կա, ես միանգամից ընդունում եմ այդ գաղափարը, այդ պահին քույրս, իմ հարազատ քույրս Վանում է լինում, զանգարում եմ, ասում եմ ես Վանում, մի հատ շատ հետ Անիում, թե Վանում, Անիում, ներողություն, Անիում շատ հետաքրքիր մի հատ եկեղեցու բակում եմ, ասում եմ առաջի իսկ սիրուն քարը վերցրա այդ բակից, գա առաջի քարը Անից է եկել, առաջին քարը։ Զապասով եք բերել քարերը, արա։ Քարերը շատ զապասով ենք, ինքը ամեն դեպքում ժամի մեջ անգամ փոքր կտոր է օգտագործվում, կհերիքի, կարծում եմ մի բռունցքի չափ քարը հասկացար, խնդրեմ։ Շատ հետաքրքիր է։ Այս ժամացույցները լինում են համ տղամարդկանց համար նախատեսված, համ կանացի, թե մի տղամարդկանց։ Եվ տղամարդկանց, եւ կանացի, եւ կա յունի տարբերակ, որը եւ կարող են կրել տղամարդիկ եւ կանայք։ Ես այնքան կուզում եմ մեր հրապարակում դից մեծ ժամ տեսնել, այսպես առելի մեծ քարերով։ Հա, հետաքրքիր։ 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 Մնում այդ քարերը բերեմ։ Կոնտակտները խնդրում եմ, որպեսզի մարդիկ հիմա ասեն, բա ոնց գտնենք Արամին։ Կա Facebook-ի եւ Instagram-ի էջ, Արամի ոչ սա կոչ։ Արամի ոչ։ Արամի ոչ։ Ահա։ Որոնում ենք գրում ենք, բայց ծրագրեր ունենք ավելի online-ելու, այո։ Մենք քեզ հասկացանք, Արամ ջան, շնորհակալություն, որ մեր հյուրն էիր, շնորհակալություն այս, չէ, նվեր չեմ ասել։ Շնորհակալություն։ Մենք նվերներ արդեն ունենք, շնորհակալ ենք այդ նվերների համար։ Ամենաշատ նվերները ինձ թվում է ես ունեմ, մի 6-7 ժամ ունեմ տունը արդեն։ Մենակ քո նվիրածներից, Արամ ջան։ Ես եմ շնորհակալ։ Մենակ նրա համար, որ կրում եք, արդեն շնորհակալ եմ, որ գնահատում եք, շնորհակալ եմ։ Արամ Բալայան, Արամի ոչ հայկական բրենդի հիմնադիր, շնորհակալություն շատ։ Ուզեի ամառը շուտ գար, որպեսզի ամառային թարմ հատապտուղներից ու մրգերից կոմպոտ վայելեի։ Պետք է սպասել ամռանը, անտառի ապրանքանիշը մտածել է մեր մասին։ Անտառի պահածոներում դու կգտնես ոչ միայն քաղցրահամ կոմպոտերի լայն տեսականի, այլ նաև բանջարեղենային պահածոներ ու շատ համեղ մուրաբաներ։ Անտառի պահածոները պատրաստված են բնական հումքից, առանց կոնսերվանտների են ու վիտամիններով հարուստ։ Շատ համով է։ Չայկովը հանդես է գալիս թեյդա թեյերի նոր փաթեթավորմամբ, որոնք կարող եք գտնել Հայաստանի բոլոր վաճառակետերում, ինչպես նաև Մոսկվայի Չայկով խանութ սրահում, որը գտնվում է Բուխտայուկ, մկատ 32-րդ կիլոմետր 4-րդ պավիլյոն, համար 27 հասցեում։ Չայկով, վայելք, որից անհնար է հրաժարվել։
Հանրաճանաչ իտալական բրենդ Պյացցա Իտալիան առաջարկում է որակյալ, նորաձև և հասանելի հագուստ ընտանիքի բոլոր անդամների համար։ Պյացցա Իտալիա, Դալմագարդը մոլի առաջին հարկում։ Օլսելում խաղարկությունը շարունակվում է։ iPhone 15, Apple Watch Smart ժամացույց, Apple AirPods ականջակալներ։ Մի քանի օրից պարզ կլինի, թե ովքեր են այն 3 հաջողակները, որոնք շահել են Apple սարքերից որևէ մեկը։ Դեռ ժամանակ ունեք մասնակցելու այս խաղարկությանը։ Դրա համար անհրաժեշտ է պարզապես կատարել 10,000 կամ ավել դրամի գնումներ Օլսելի որևէ մասնաճյուղից։ Այցելիր Օլսելի քեզ ամենամոտ մասնաճյուղ, կատարիր գնումներ և հետևիր խաղարկության արդյունքներին հունվարի 24-ին Օլսելի Instagram-յան էջի ուղիղ եթերում։ Օլսել, քեզ հասանելի, դու հասանելի։ Շատ ակտուալ իրավիճակ մեր օրերում։ Մի գյուղապետի դատավարություն։ Ոտքի, դատարանն է գալիս։ Վերին պտխունց գյուղի վարչական շենքում սկսում ենք դարի դատավարությունը։ Պետությունն ընդդեմ գյուղապետ Երջանիկ Գրփոյանի։ Նստեք։ Ոտքի Համբաստանյան։ Ադե պարոն դատավոր, որ պտի նստեն գլխի ասեք կայնի։ Հելա մի ամբամիս սա թեթակի ձևերով ասեք նստեն կարող աստե բանըք նստի հելի, այկ եզի բանք։ Գյուղացի Համբաստանյան։ Համբաստանյան։ Այս հավը տարեն ես Գրփոյանն եմ, սխալ մարդու եք կանչ է արածել սա, ես հելա Ժորժը, լավ է։ Լրեք։ Գյուղացի Գրփոյան, դուք գտնվում եք դատարանում, ձեզ կարգի իրավիրեք։ Եվ այսպես, երթվեք, որ կասեք ճշմարտությունը, միայն ճշմարտությունը և ոչինչ բացի ճշմարտությունից։ Օրս արև։ Ինչ եք խոսում։ Դե պարոն դատավճիր, ոչ եմ ասելու շան տղալն եմ։ Ուղղակի ձեռքը պարզեք վերև և ասեք երթվում եմ։ Հա լավ, երթվում եմ։ Հիմա պետական մեղադրողը կներկայացնի գործի մանրամասները։ Խնդրեմ, Տիկին Շարոյան։ Բարև, շնորհակալություն։ Բարև։ Նախաքննության փուլն ավարտվել է և քնչական մարմինները ձեզ են ներկայացնում հետևյալ մեղադրանքները։ Ձեր պաշտոնավարման ընթացքում չարաշահելով պաշտոնական դիրքը շուկայականից էականորեն էժան գներով յուրացրել եք 56 հողակտոր, 19 առանձնատուն, 2 կոմբայն, 1 հատ ուազ, 53 կով, 120 ոչխար, 450 հավ, 28 այծ, 16 բատ, 14 կատու, 7 հատ գորգ, 4 հատ սարդ, 3 հատ տառական, այս հավը տանեմ, լավա չես ասեմ, մեր գյուղի պուտանկը Հրանուշին էլ եմ յուրացրել, նրան էլ եմ մի շուկականից էժան գներով ձեռք բերել, լռություն դատարանում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Համայնքային բյուջեի միջոցները զարգացման ծրագրերին ուղղելու փոխարեն, դուք այս ընթացքում ընդամենը ձեր թիկնապահերների թիվն եք 2-ից հասցրել 40-ի։ Դե ես գյուղում ոնց որ զարգացնում եմ տավարաբուծությունը, էլ էս հավատալի։ Պատշաճ խոսեք։ Դե պարոն Դարտանյան, լավ էլի։ Ասենք սաղ իմ ընկերներն են, ում կուզեմ կասեմ ես, ում կուզեմ կասեմ տավար։ Շարունակեք։ Շնորհակալություն։ Հաջորդ մեղադրանքը։ Դուք համայնքին հատկացված ամբողջ դիզվառելիքը յուրացրել եք, և այդ պատճառով տեխնիկան չի կարողացել աշխատել ու ստիպված ժողովուրդն է վարել դաշտը։ Դե ոնց որ ես գյուղում զարգացնում եմ ժողովրդավարությունը, էլի։ Նա ձեզ կարգի իրավիրեք, հա, դուք կրկեսում չեք։ Բա որ կրկեսում չենք, ես ինչ ֆոկուս դերա, պարոն Դալնաբոյշիկ։
Ինչիք մի քես թուլբերան չի ասում, ես գյուղի երեխեքի համար ինչքան լավ բան եմ արել։ Ահա, իդեպ։ Սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում պետական միջոցներով դուք պարտավորվել եք կառուցել խաղադաշտ երեխաների համար։ Այնինչ փոխարենը գյուղում կառուցել եք կազինո։ Երեխեքը պոկեր խաղալ են սիրում, կազինո են սարքել։ Ֆուտբոլ սիրեն, ֆուտբոլի դաշտ կսարքեն։ Ինգերեվի նույն տրամաբանությամբ գյուղի ակումբը դարձրել եք գիշերային ակումբ։ Դե դա էլ ոնց որ գյուղի ծերերի մասին ենք մտածում։ Ինչեր եք ձեզ դուր տալիս։ Հավաքեք ձեզ։ Չէ, ուղղակի ոնց որ լարվում եմ, կակազում եմ։ Զում եմ։ Զում եմ։ Բռնեց։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Համանքային սեփականություն հանդիսատեսող խոշոր եղջերավոր անասուններին օտարել եք առանց փաստաթղթավորման։ Ո՞նց է անասուններին առանց փաստաթղթավորման։ Պասպորտը տվել եմ աներձակի զեր, ասել եմ գնա ռաստով։ Ի՞նչ եմ ծխալ արած, հավատարան, անասունները լավ գնաց իրա պասպորտով։ Լավ։ Իսկ ինչու եք փակել գյուղի միակ մանկապարտեզին, ինչու։ Որովհետև մինուսով ենք աշխատում, այ ցավատար։ Խալխի լակոտները բերում ծերակը, մենք հերիք չի։ Մի հատ է ուծու մուծու ենք անում, երկում պարում ենք դրանց համար, վերջում է դրան կորդեզում քաքում են, այդ քաքնը մենք ենք հավաքում։ Դուն են չեն քաքի, քաքում են։ Բայց մանկապարտեզը համայնքային կառույց է, ինչի եք փակել։ Է դպրոցները համայնքային կառույց, բայց գիտես ինչ պլյուսով ենք աշխատում ֆոնդի հաշվին։ Անդե կարատեի խմբակն է, այս հնդիկները եկել ասվել են սենյակները վարձով տալիս ենք մնում են դրան։ Բաշե որ ասեմ, երկու հատ աշակերտը որ հելնի ռադլի, բաշե լավ կլինի։ Նորմա կտեղավորվել ենք հնդիկը անդեղ, չգիտեմ, Թայլանդից, Մալանդից։ Իսկ ինչու եք դպրոցը անվանակոչել ձեր հոր անունով։ Հա, դա մի քիչ ուրիշ բա, հա, դա ոնց որ խոսքի աղջիկ երեխա ունեցա։ Դրեցի մամայի անունով, հերս նեղվեց, ասի ոչինչ, պապ ջան, դպրոցը քո անունով կդնեմ։ Հավաքեք ձեզ։ Այս տեղաշոր չեմ, պարոն Դաղստան ասեմ։ Հաջորդ մեհադրանքը։ Ինչու է գյուղի փոստային բաժանմունքը, գյուղի գրադարանը եւ մշակույթի տունը միացրել իրար եւ դարձրել սուպերմարկետ։ Այդ սխալ եմ արել։ Մեղավոր եմ։ Պետք է մշակույթի տունը սաունա սարքե։ Դեռ այս կողքի գերը գեղապետ մացակը։ Գերեզմանը փակեց, սաունա բացեց։ Օրը մեռածը 100,000 թողած։ Պարոն Գրփոյան, ձեզ տեղեկացնում ենք, որ առաջադրված մեղադրանքները հաստատելու դեպքում ձեզ սպառնում եմ մինչև 15 տարի ազատազրկում։ Պա։ Այդպես լավ չի, քցեք հմեկովը ցույց տվեք, այ աղբյուր։ Էս կամ ով ա նստե, որ ես նստեմ, հա։ Եթե դուք ճանաչվեք մեղավոր, պետք է փոխհատուցեք պետությանն ու համայնքին հասցված վնասը։ Ախպորպես, պարոն Դալտոնիկ, ես ոչ մեկին էլ չեմ վնասը, արխայն։ Հա։ Մենք ունենք վկաներ։ Ներս ենք հրավիրում Չոբան Գռնիկին։ Ներս եկեք։ Բարև ձեզ։ Բարև քուր։ Բարև։ Թքին։ Բարև լսար, այսինչ բերել գլխիններն եմ ջալու։ Անեն կլես վկայություն, դա դիպի։ Բայց, բայց։ Ես էլ ամաչում եմ։ Որտե՞ղ այն եմ։ Այդտեղ։ Այդտեղ է ձեր տեղը։ Ունեմ ես տականքը։ Գալմա։ Ես մեր դպրոցի տնօրենին ասում եմ, փողա տալի, ասում եմ, ընձի կտրեք ցախ կոլեկտիվով։ Այս կոլեկտիվը փողը վերցված մայ լավ։ Թռնում են Եգիպտոս հանգստանալու։ Ընտրության օրը ստե մարդ չլնեմ։ Այս Գրփոյանը գալիս այդ զատիմը, ասում եմ, փաստը առաջ եմ կայնը։ Չջոգի ինչի դեմնակայնը։ Ասես դրա դեմն եմ կայնը։ Բաբտի գլխականակ ապահովես։ Ես էլ ոչխարներից, այծերից, բաներից վերցեցի, գրացինք ընտրա տեղամաս։ Ստանան ընտրին։ Ինչ ամերիկած ոչխար կար, այծ կար, չէին ուզում իրան ընտրեն, ասցի դուք ձեր խղճով։ Ընտրին, գրա հլա գրացի։ Հաստորեն հենց հիմա դուք ընդունեցիք, որ ոչխարների ձայներով եք դարձել գյուղապետ։ Ընտրում եմ իմ ընտրողներին ոչխար չանվանել։ Շնորհակալություն Չոբան Գառնի, կարող եք լքել դատարանը։ Մեկը մի բան հարցնեմ, էսի երբեն ցույց տալու, երբ կարամ նայեմ։ Գյուղացի Գառնիկ, սա դատարան է։ Սա ձեր համար կիսաբաց ուսամուտները չի, քտրում լքել տարածքը։ Իջեվա, արես դատմալտը պրծնես ալի բլուտ խաղան։ Արա գնա, արա, մուստր։ Ներս ենք հրավիրում հաջորդ վկային։ Էլի վկա կա, հա։ Այո։
Yeah. Բարի երեկոյան ձեզիկ. Բարև հրանուշ. Բարև ձեզ. Խնդրում եմ ներկայացեք, դուք մասնագիտությամբ ով եք? Է, օրը գիտելի, մի օր բժիշկ, մի օր պաժարնիկ, մի օր ֆերմի աշխատող, մի օր սիրամարգի շոյրով հավաքարար, թե որ օրը ոնց ուզի էլի գրքոյանի։ Ինչպես նախաքնությունն է պարզել, գյուղապետ Գրփոյանը խաղացել է ձեր անվան հետ, չէ՞։ Լավ էլի ցավը տանեմ, էսի սխալ տեղեկությունները։ Խաղալը խաղացել եմ, բայց անվան հետ չէ, էլի ջոգում եմ։ Հա, ճիշտ ասում, իմ բողոքը լրի ուրիշ բանի մեջ է։ Ուրեմն այս ռուսները եկել լցվել են, կոնկուրենցիան շատացել է, էլի ինձ ու շուշա կանչում էսի։ Դեռ էսի մաշկը ուրիշ է։ Ձեր համար կտակ։ Ա որպեսզի հաջորդ նիստը լինելու դեպքում էլի գակ վկայություն տակ։ Այս ավտանեմ։ Ես ախորս ասեմ, ես ինձ վկայությունա տալի, հետևից մի պաշկա կծխես։ Լքեք դատարանը։ Կզանգեմ, հասանելի եղի։ Պարոն Գրփոյան։ Հա։ Նախաքննության եւ դատավարության ընթացքում բերված ապացույցների, հիմքերի եւ փաստերի հիման վրա դատարանը որոշեց ձեզ ազատազրկել 15 տարվա ազատազրկմամբ։ Այդ ցավը տանեմ, ես ի՞նչ որոշումներ եք կայացնում ախր։ Պարոն Դարտանյան, ասեք ձեր շիրի էլի ցավը տանեմ, ասեք մաթելը վերանայեք ձեր որոշումը, մի քիչ սառը գլխով մտածեք էլի։ Ես ի՞նչ եք անում, ես ես գյուղը գյուղապետն եմ, լիքը բան եմ արած, ասում եք հանք մի հատ իրար այդ երեքով։ Նստենք, հաց ուտենք, մի բաժակ բան խմենք ու ասենք խոսանք, խոսքի որ մի 3 տարին անցնի, այսինքն որ 3 տարի անցնի, նստենք, ուտենք, խմենք 3 տարին գլորենք այդ, հա։ Բայց ինչու 3 տարի։ Որ հայցային վաղեմության ժամկետը անցնի, գործը կարճվի։ Չի կարող նման բան լինել։ Դե որ չի կարող, ցավը տանեմ, այս վարչական շենքը իմնա, այսօր էստե ժամը 5-ին աթորը 7000-ով հարսանեկ կա, էլեք դիրելեք։ Ավարտվեց Women's Club-ի հերթական հաղորդումը ու մենք կրկին պետք է շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Piazza Italia հանրաճանաչ իտալական բրենդին, շնորհակալություն ենք հայտնում Black Star Burger-ին, շնորհակալություն Meline գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար եւ շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց VTV YouTube-յան ալիքում։